Ժամանակին սով որ էինք լսել, որ տղամարդիկ են զբաղվում բիզնեսով, հիմա կան այք է բավականին ակտիվ են այդ ոլորտում։ Իհարկե հիմնական բիզնեսը օրինակ գեղեցկության սրա, մատնահարդարման սրա, մարզ սրա ու այսպիսի ոլորտներ են, որոնք տիպիկ կանացի են։ Հենգական շոու բիզնեսի արտիստները, չնայած իրենց հիմնական գործին զբաղվում են նաև բիզնեսով։ Տղամարդկանց մասին մենք արդեն խոսել ենք, հերթը կանանցն է։ Դերասանուհի Եղչի Արփիկ Ափելյանը, բացի այն, որ հիմա ունի իր վոկալ ստուդիան Միրանի հետ, նա ժամանակին սկսեց շրթներկի իր բրենդը, որն արդեն մի քանի տարի է շուկայում է։ Իդեպ, նա առաջին հայ արտիստն է, որ ստեղծեց շրթներք։ Անահիտ Սիմոնյանը չնայած առաջին մասնագիտությամբ Եղջյուի է, բայց հիմա նրա անունը շոշափվում է որպես դիզայներ։ Երկար տարիներ է վերջինս ունի Անահիտ Սիմոնյան Fashion Studio։ Նա շեշտը դնում է հիմնականում հենգական զարդերի վրա։ Զարդերի սեփական հավաքածուն Սիրուշոն, բրեգո մեջ արդեն երկար տարիներ է իր ունի տեղն ունի հենգական և դրսի շուկայի արտադրության մեջ։ Սիրուշոն քարոզում է հայկականը տարածում այն, ինքն էլ կրում է և ցույց տալիս, թե որքան գեղեցիկ կարող է լինել հենգական նախշերով պատրաստված զարդերը։ Բարոյի Սոֆի Տվյան կրծերը սկսել է հագուստի մոդելավորմամբ զբաղվել և անցած տարի ներկայացրեց իր թույն ապրանքանիշի հուդիները։ Նա արտադրում է բացառապես սպորտային հագուստ։ Սիլվա Հակոբյանն էլ հետ չի մնում իր կոլեգաներից, նա սկսել է պահածոների բնական հյութերի բիզնեսը։